Իմ ամբողջ քաղաքական կենսագրության ընթացքում ես պայքարել եմ քաղաքական անջրպետների դեմ, աշխատելով համագործակցության կամուրջների կայացման համար, հայտարարեց Հովիկ Աբրահամյանը։ 2014 թվականի մայիսին ազգային ժողովում կառավարության ծրագիրը ներկայացնելիս նա հատուկ շեշտադրել է հանրային մտահոգություններին ականջալուր լինելու և համագործակցության վերաբերյալ իր համոզմունքը։ Իմ կողմից ղեկավարող կառավարությունը բաց է եղել ցանկացած երկխոսության առողջ գաղափարի քննարկման համար։ Մենք մեծ ջանքեր ենք գործադրել հասարակության բոլոր հատվածների հետ երկխոսություն ձևավորելու համար։ Գիտական թե հողի աշխատավոր, արվեստաբան թե առևտրական, դաշնակից թե ընդդիմադիր, շինարար թե կառուցապատման խարդախություններից տուժած քաղաքացի ես հանդիպել եմ բոլորի հետ, անկեղծորեն ներկայացել արկա սահմանափակումները և տվել կոնկրետ խնդիրների իրատեսական լուծումներ։ Մեր որդեգրած անկեղծ և իրատեսական մոտեցումներն իրենց արդյունքն ունեցան, սակայն հասարակությունը դեռևս մնաց բևեռացված, ասում է Հովիկ Աբրահամյանը։ Իսկ դրա հիմնական պատճառներից մեկն աշխարհը քաղաքական, արտաքին տնտեսական և ռազմական մարտահրավերներով սնվող արկա տարաձայնություններն են։ Դրանք են, որ դեռևս հնարավորություն չեն ընձեռում մեզ, ժողովելով բոլոր ուժերը հրատապ լուծումներ տալ մեր առջև ծառացած կարևորագույն խնդիրներին՝ տնտեսական հավասար պայմաններ ապահովելուց մինչև կոռուպցիայի դեմ պայքարը։ Չնայած ամենօրյա աշխատանքով և սահմանին կանգնած զինվորի անսասան արիությամբ կերտող 25-ամյա մեր հպարտ անկախությանը, մենք դեռևս անցումային խնդիրներ ունեցող երկիր ենք, որտեղ առկա տնտեսական և սոցիալական իրավիճակի բարելավման համար մեզ անհրաժեշտ են հասարակության և կառավարության միասնական ջանքեր, իսկ դրա համար անհրաժեշտ են նոր մոտեցումներ, նոր սկիզբ։ Այդ պատճառով ես որոշել եմ հրաժարական տալ և նոր կառավարություն ձևավորելու հնարավորություն ընձեռել Հանրապետության նախագահին։ Պետք է մտածել մեր բոլորի հաջողության մասին և շանս տալ նոր կառավարությանը կատարված աշխատանքի հիման վրա և նոր մոտեցումներով համախմբելու հասարակությանը։ Իսկ աշխատանքներ իրապես կատարված են, երբևէ չեմ խոսել և չեմ խոսելու իմ կողմից վարչապետի պաշտոնը ստանձնելու պահին առկա իրավիճակի մասին։ Դա իմ աշխատավոճը չէ, սակայն բաց ճակատով խոսել եմ կառավարության մեր համատեղ աշխատանքով ձեռք բերած արդյունքների մասին։ Իր գլխավորած կառավարության աշխատանքներից Հովիկ Աբրահամյանն առանձնացնում է Իրանի և Վրաստանի հետ տարածաշրջանային ինտեգրացիան խորացնող արտահանման մեծ ներուժ ապահովող բոլոր ենթակառուցվածքային ծրագրերը։ Անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը հնարավորություն է տվել մեր գործարարներին նվազեցնել արտաքին առևտրի գործառնական ծախսերը և մեղմել 2015 թվականի տարածաշրջանային տնտեսական շոկերը։ Մետաղի գների աննախադեպ անկման պայմաններում կառավարության գործուն աջակցությամբ պեապես աճել է հանքարդյունաբերության թողարկումը, սկսել է աշխատել բազմաթիվ աշխատատեղեր ապահովող ամուլսարի հանքավայրը։ Որոտանի կասկադում ներդրվեց $180 միլիոն, որը կապահովի համալիրի վերազինումն ու հուսալի շահագործումը։ Բյուջետային ոլորտում, չնայած սաստկացող ֆիսկալ ճնշումներին, 2014 թվականից տարեկան շուրջ 40 միլիարդ դրամով ավելացվեցին աշխատավարձերը, էապես բարելավվեցին արտաքին ֆինանսավորման իրականացվող կարևորագույն ենթակառուցվածքային ծրագրերի կատարողականը։ 2015 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացված հակացիկլային քաղաքականության շնորհիվ այդ տարվա բացասական շոկերը ամբողջապես կլանվեցին մեր տնտեսության կողմից, չփոխանցելով 2016 թվականը։ Արդյունքում, անգամ շարունակող գնակման համատեքստում 2016 թվականի հունվար-հունիսին տնտեսական ակտիվության ցուցանիշը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի նկատմամբ գրանցվեց 4.8%-ով աճ։ Չնայած ներքին սպառման կրճատմանը, Հայաստանի վերջին 1.5 տարվա տնտեսական աճն ապահովվել է արտաքին առևտրի շնորհիվ, ասում է Հովիկ Աբրահամյանը։ Սա նշանակում է, որ ներքին սպառմամբ պայմանավորված տնտեսական աճից մենք անցնում ենք որակապես նոր, արտադրությամբ և արտահանմամբ ուղղորդվող տնտեսական աճի։ Շատերի կողմից սկսեց շարգվել հուլիսի տնտեսական ակտիվության ցուցանիշը։ Անտեսելով 2016 թվականին տնտեսությանը բաժի նկած երկու հուժկու հարվածները՝ ապրիլյան պատերազմն ու ոստիկանության գնդի զինված գրավումը հուլիսին։ Սակայն ժամանակը ամեն ինչ իր տեղը կդնի, ապագա ամիսների աճը ցույց կտա գյուղատեսության դեռևս չսպառված ներուժի, էներգետիկայի սեզոնային դրական ազդեցությունները, իսկ եկող տարվա աճը վեր կանի մեր ստեղծած ամբողջ նախադրյալները։ Հովիկ Աբրահամյանը կարևորում է նաև կոռուպցիայի դեմ պայքարը, արձանագրում այն բազմադեմ է, բազմաշերտ և պետք է հետևողականորեն և համապարփակ կերպով պայքարել դրա դեմ, չխորշելով անմիջական լուծումներից, սակայն խնդրին մոտենալով հիմնարար կերպով։ Կառավարությունը քաղաքացական հասարակության հետ սերտ համագործակցելով նախապատրաստել է կոռուպցիայի դեմ պայքարին ուղված մի շարք օրենսդրական նախաձեռնություններ։ Մասնավորապես արդեն շրջանառում են բարձրաշան պետական պաշտոնյաների ապուրինի հարստացման քրեականացման, թերի հայտարարագրման պատժելության, պետական գնումների մասնակցած ընկերությունների իրական սեփականատերի բացահայտման,
կանխի գործառույթների սահմանափակման նախագծերը։ Այդ ամենը ամբողջացնող օրենսդրական փաթեթը կյանքի կոչելու համար մենք նախատեսում ենք հոկտեմբերին հրավիրել ազգային ժողովի արտահերկ նիստ։ Այդ փաթեթը իմ կարծիքով կլինի այն լավագույն գործիքներից մեկը, որով նոր կառավարությունը կարող է սկսել համախմբել մեր բևեռացված հասարակությունը։ Հովիկ Աբրահամյանը շնորհակալություն հայտնեց բոլորին համատեղ աշխատանքի համար, տեղեկացրեց, որ որպես քաղաքական կյանքի ակտիվ մասնակից շարունակելու է հասարակությունում առկա անջրպետները հաղթահարելու իր առաքելությունը։ Հասմիկ Օհանյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն,